Ova gelsin sirunu aksırır. Oo, var gelme Mahmut. Eskiz vıç mı banıl çeması? Zangi sam tirasa toka! Kıntıra merdere senleri. Ne sporti bahin? Ես գիտեմ, թե ինչի շատ ուրախ եմ այսօր, բայց տխուր են տիկնիկները բոլոր… Բողաս չէ, մի երկինք սախ կասեմ, մինա դիտալացիք ենք են սակաստվել, մերակ տող չի երկին։ Բոլորը մնան իրենց տեղերում, Ինտերպոլն է։ Վիրապ Սարուխանյան, դուք ձերբակալված եք։ Չենչ, այսօր, Արմենիա պրեմիումի եթերում։ Ֆինիտալա կոմեդիա, ձերբակալեք։